Կոնրադը իր սեմինարներով շատ մեծ փոփոխություն է կատարել իմ կյանքում, այդ փոփոխություններին նաև այսօր կծանոթանաք դուք, ոնց որ լինի Սիրանուշ նախկին եւ Սիրանուշ ներկա։ Սիրանուշ Մուրադյանը 25 կանանց ու աղջիկների պատմում է, ինչ է փոխվում կյանքում գործելու որոշում կայացնելու պահից։ Թաքուն եմ ընդունվել համալսարան, ես շտեմարանները գնել եմ տատիկիս թոշակի գումարով, պարապել եմ եւ ընդունվել եմ համալսարան, ավարտել եմ համալսարանը, 2 համալսարան եմ ավարտել, 2 կարմիր դիպլոմով գերազանցությամբ։ Սիրանուշի պատմության առաջին հատվածը ծնողներս չէին թողնում տրամաբանությամբ, այս կանանցից շատերին է ծանոթ սեփական կամ ուրիշների օրինակով։ Նրանք մասնակցում են Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հակամարտությունների փոխակերպում կանանց հզորացում հետպատերազմյան համայնքներում ծրագրին նաև այն պատճառով, որ լսեն այսպես սկսվող պատմությունները տարբեր շարունակություն են ունենում։ Այո, իմ ծնողները չեն թողել իրենց վախերից ելնելով եւ ոչ միայն դա։ Նույնը մեքենա վարելը, նույնը վարձով առանձին ապրելը դեռ չամուսնացած, դա մի հատ տրավմա էր իրենց համար, հա, ոնց կարա աղջիկը գյուղից գնա վարձով Երևանում ապրի հերիք չի, 2 տեղ աշխատի, 2 տեղ սովորի ու այդ ամեն ինչը համատեղի մի բան էլ ծնողներին իրենք դեռ միջև հիմա այս իրականության հետ չեն համակերպվում։ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը Հայաստանում գործում է 2008-ից, այն փորձում է աջակցել հասարակության տարբեր շերտերին, այդ թվում կանանց առողջ ճանապարհով։ Ich würde sagen, man sieht schon eine große Veränderung. Դրական փոփոխություն նկատվում է, նույնիսկ քաղաքական դաշտում կանայք ավելի ու ավելի մեծ դերակատարում են ստանձնում։ Իրավահավասարությունը կանանց ու տղամարդկանց միջև գնալով խորանում է։ Փոփոխությունները տեղի են ունենում հաստատակամ, թեև դեռ դանդաղ քայլերով։ Es verändert sich was und es verändert sich langsam, aber mit Թերևս որոշումներ կայացնելու փուլում կնոջ դերը շատ թերագնահատված է։ Եվ այս միջոցառումների շարքով մենք ցանկանում ենք նաև նպաստել որ կինը այդ իր թերագնահատված կարգավիճակից դուրս գա եւ պրակտիկորեն ավելի կոնկրետ քայլերով փորձի իր նշանակությունը բարձրացնել, իր դերը բարձրացնել։ Այս փուլում հիմնադրամը փորձում է կնոջ դերը բարձրացնել թե ընտանիքում, համայնքում, բիզնեսում, քաղաքականության մեջ եւ թե խաղաղաշինության եւ կոնֆլիկտների հաղթահարման ոլորտում։ Այս գործընթացը սկսվել է դեռ 4 տարի առաջ ու արդեն իսկ իդեմս Սիրանուշի ու այլ կանանց տվել ցանկալի արդյունք։ 2021 թվականին սկսեցինք մի մեծ ծրագիր It's time to act ժամանակն է գործելու խորագրով եւ գիրք հրատարակեցինք որտեղ որ պրակտիկ հմտություններ եւ խորհուրդներ էին ինչպես կինը կարող է ակտիվ լինել տարբեր ոլորտներում այսինքն ես ցանկանում եմ ակտիվ լինել բայց չգիտեմ ինչպես սկսել այդ ակտիվությունը։ Եվ այդ գրքի հիման վրա մենք 4 տարի շարունակ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում 300-ից ավելի կանանց մենք վերապատրաստեցինք։ Նախագիծը փակվեց մեծ հաջողությամբ, բայց հաջողությամբ ավարտված մարդկանց կյանքի որակը բարելաված նախագծերը շարունակություն պետք է ունենան, մտածել են հիմնադրամում։ Այսպես ամիսներ առաջ մասնագետները նոր հետազոտություն են սկսել կանանց խնդիրները, մարտահրավերներն ու հնարավորություններն ավելի լավ պատկերացնելու ու դրանց թիրախային արձագանքելու համար։ 55 խորին հարցազրույց իրականացվեց ամբողջ Հայաստանով, 5 ֆոկուս խմբային քննարկում, մենք փորձեցինք հասկանալ պատերազմի ընթացքում եւ դրանից հետո հայ կինը ուժեղացավ, կոփվեց, փոխվեց, ինչպես փոխվեցին իր ֆունկցիաները, գործառույթները, ինչպիսի առաջնորդական դերակատարում կինը ստանձնեց։ Ամեն մարզից 5 ոլորտ ներկայացնող կանանց պատմությունները դարձան գիրք, որը շուտով լույս կտեսնի։ Դրանց վերլուծության արդյունքում նաև կազմվեց այս դասընթացի բովանդակությունը եւ հստակեցվեցին այն գործիքները, որոնք կանանց փոխանցելն ամենաարդյունավետը կլինի։ Իրականում այս կոնֆլիկտի վերափոխումը տենց բավականին երկարա ժամկետ շատ էներգիա եւ խնամք եւ գիտելիք պահանջող ոլորտ է միանգամից տեղի չունենում եւ կամաց պետք է գալ այդ մտքին որ կան կոնֆլիկտներ որոնք հանգուցալուծում չունեն մենք պարզապես սովորում ենք դրանց հետ ապրել եւ այդ ընթացքում որ մինչեւ որ դու գալիս ես այն մտքին որ պետքա դրանց հետ ապրել որոշակի աշխատանք ունես անելու եւ որպես անհատ եւ որպես հասարակության անդամ այդ ընթացքը որ արդյունքում բերում է քեզ կոնֆլիկտի նկատմամբ վերաբերմունքի փոփոխության այնա ինչ որ այս 2 օրվա ընթացքում պիտի ուսումնասիրենք
Սա կոնֆլիկտ տեսած ու կոնֆլիկտի հետ ապրած լսարան է, ասում են բանախոսները։ Բայց այս լսարանի անդամները նախկինում ներքին մի ուժով, ինտուիտիվ մղումներով կոնֆլիկտային իրավիճակում առաջնորդ են եղել։ Ուստի պիտի ունենան նաև գործնական գիտելիքներ հետագայում ավելի ինքնավստահ գործելու համար։ Հետազոտությունն իրականացրած մարդիկ վստահ են, պոտենցիալը մեծ է։ Կինը ասում է, որ վերջի տարիներին ադրբեջանական դրոշներ հայտնվեցին մեր բնակավայրին շատ ավելի մոտ, քան եղել է եւ քան պիտի լիներ։ Եվ ի պատասխան դրան մենք մեր երեխաների շորիկներն ենք կախում լվացքի պարանի վրա, որ չենք վախենում եւ ցույց ենք տալիս, որ սա էլ մեր դրոշն է, երեխաներն են մեր դրոշը եւ շատ երեխա ունենալն է մեր մոտեցումը։ Պատասխանատվությունը վերցրել եմ իմ վրա, իմ համայնքի կանանց նկատմամբ անել ամենը ինչ հնարավոր է, որի համար ստեղծել եմ հասարակական կազմակերպություն եւ զբաղվում եմ իրենց հիմնախնդիրներով։ Կառուցող եմ, որովհետեւ բոլոր հարցերով համայնքը ինձ է դիմում, չնայած ես ոչ մի պաշտոն չեմ զբաղեցնում։ Իմ մասին սովորաբար ասում են ակտիվիստ, համառ ակտիվիստ։ Այս կանանց օգնելը բավարար չէ, մտածում են Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի ներկայացուցիչները։ Կարևոր է նաև ճանաչել խոչընդոտող գործոններն ու աշխատել դրանց հետ։ Ich glaube, Störfaktoren gibt es in jedem Land bei der Zusammenarbeit. Բոլոր երկրներում կան խանգարիչ գործոններ, Հայաստանը բացառություն չի։ Այստեղ այդպիսի գործոններից մեկն այն մեծ տարբերությունն է, որ կա քաղաքի եւ գյուղի միջև։ Որպես խանգարիչ հանգամանք կարող է դիտվել նաեւ այն, որ կանայք մասնակցում են այսպիսի ուսուցողական միջոցառումների, իսկ տղամարդիկ հիմնականում անտարբեր են։ In Hinblick auf Trainings für Frauen. Բայց այս ճանապարհն արդեն անցած մարդիկ խոչընդոտի մեջ նույնպես հնարավորություն են գտնում։ Հայաստանում ծնված, Պրահայում մեծացած, Լոնդոնում կայացած, Հայաստան վերադարձած Հասմիկ Մովսիսյանն ասում է, Հայաստանում կանանց համար գործելու լայն հնարավորություններ կան։ Գիտեք, զարգացած երկրներում չկա էլ ոչինչ, որ արված չի։ Չկա էլ ոչինչ, որ դուք կարող եք անել, որ ինչ որ մի բան կփոխի կամ էլ ավելի կբարելավի։ Հայաստանում ապրելու ամեն օրվա քո ընթացքում դու կարող ես ինչ որ մի բան անել, մեծ թե փոքր, որի միջոցով դու կնպաստես վաղվա էլ ավելի լավ Հայաստանին։ Այնքան անելու բան կա այստեղ, ու դա այնքան մոտիվացնող է, որ եթե կենտրոնանաս ճիշտ կողմով այդ խնդրին կամ այդ սիտուացիային, դու քեզ համար կգտնես ամբողջովին քո կյանքի նպատակը ու այդ քո նպատակի շուրջ կշարես ամեն ինչ որ դու անում ես։ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը շարունակելու է նպաստել, որ կանայք գտնեն շարժառիթն ու համարձակվեն իրենց ընտանիքի, համայնքի, երկրի կյանքն ավելի լավը դարձնելու քայլեր ձեռնարկել։ Հիմնադրամում վստահեցնում են, այս միջոցառումը շարունակական է լինելու։ Արուսյակ Կապուկչյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։